Պարոն Սարգսյանի, ինչու է Ռուսաստանը այսքան շատ անհանգիստ։ Դեռ 1 տարի կա ընտրություններին, անընդհատ այսպիսի միջադեպերի ականատես ենք լինում, հավելյալ դրան կուրատոր է նշանակում այստեղ եւ ըստ ռուսական աղբյուրների աշխատելու են ուժերի հետ, որոնք Ռուսաստանը ցանկանում է տեսնել խորհրդարանում 2026-ին։ Չի դժվարանում ձեր նման ձեր արժեհամակարգը հետապնդող կուսակցությունների անելիքը։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ես համոզված եմ, որ մենք ու մեր նմանները պայքարում ենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ անկախության համար։ Իսկ Ռուսաստանի եւ նրա խամաճիկների կուսակցություններն ու համապատասխան թևերը պայքարում են գուբերնիա դառնալու եւ այդ գուբերնիայում նշանակված պաշտոնյա լինելու համար։ Ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը իր դարավոր իմաստնությամբ ու ժամանակների մեջ ունեցած փորձով այդ ամեն ինչը կհասկանա ու կգնահատի եւ այդ առումով կարծում եմ այն նախկինները, ովքեր պետական պաշտոններ զբաղեցնելով Հայաստանի ամենահարուստ մարդիկ են դարձել։ Այդ մարդիկ ինչ-որ մանկապարտեզ ստուգելու կամ կոռուպցիայից խոսելու, կամ բլոգեր դառնալու, ազնիվ լինելու, ժողովրդի շահ հետապնդելու մասին մտածելու ոչ էլ բարոյական իրավունք են վաստակել, որ նման բան անեն։ Նման մարդիկ ընդհանրապես խոսելու։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանի թիմի մարդը խոսում է ինչ-որ մանկապարտեզի կոռուպցիայից, լավ էլի։